Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հասարակության անդամներ, ելույթս սկսեմ անդրադառնալով պարոն Արցիկ Մինասյան առած մի հայտարարության խնդրում եմ լսեք, ասացիք դրա համար եմ դրանով սկսում, Հայաստանի Հանրապետությունում գործող կուսակցությունները, որոնք որ գործում են Հայաստանի Հանրապետության օրենքների համապատասխան իշա ի բարօրություն Հայաստանի Հանրապետության, այդ կուսակցության անդամները որևէ մեկից իրենց կուսակցական պատկանելություն թաքցնելու խնդիր չունեն, եթե իրենք գործում են իշա Հայաստանի Հանրապետության և ի բարօրություն Հայաստանի Հանրապետության։ Թաքցնելու նպատակ կարող ենալ այն կուսակցության անդամները, ովքեր որ իրենց գործնության մեջ հետապնդում են նաև ոչ պրոհայկական կամ պրոհայաստանյան նպատակներ։ Իմ գնահատականը այդ ձեր բարձրացած հարցին։ Մենք այսօր խոսում ենք մի հարցի մասին, որը որ մեր երկրի ամենակարևոր, ամենայական հարցերից մեկն է, այսօր իմ ելույթով ուզում եմ անդրադառնալ ընդհանրապես այդ երևույթին, որի անունը մենք կոռուպցիա ասելով, ասենք նկարագրում ենք մեր իրականության մեջ, մեր կյանքի մեջ, ու մենք գտնում ենք, որ այդ երևույթը հանդիսանում է հանրային հասարակական պետական կյանքի զարգացման հիմնական խոչընդոտներից մեկը։ Հաշվի առնենք այն հանգամանքը, որ այդ երևույթը առկա է երկիր մոլորակի բոլոր պետություններում, իր չափով, իր ձևով և հասարակությունների ողջամտությունից է կախված, թե ինչ պայքար են իրենք մղում այդ երևույթի դեմ։ Եվ ամեն ինչ երևում է նաև համեմատության մեջ։ Անգլիական մի ասացված կա, այն որ ջենտլմենները չեն կարողանում հաղթել խաղում, ջենտլմենները փոխում են խաղի կանոնները։ Եթե ջենտլմեն բարակապակցությունը օգտագործենք հայ ժողովրդի համար, ապա մինչև 2018 թվականը ինքը անդադ պարտվում էր այդ խաղում, 18 թվականին ստիպված եղավ այդ կանոնները փոխել։ Եվ այս բուրն քննարկումները և այս ելույթները, խորիմաստ և հետաքրքիր առաջարկները, հետևությունները հետևանք են դրա, որ այդ խաղի կանոնները ընդամենը փոխել են քաղաքական թիմի այս ժողովրդի աջակցությամբ, որ այսօր որպես քաղաքական մեծամասնություն նստած է։ Այդ ամենը դրա հետևանքն է։ Ես 4 գումարումների ազգային ժողովի պատգամավոր լինելով այս դահլիճում, որտեղ դահլիճը չի փոխվել, ականատես եմ եղել տարբեր տեսակի, հա, պետական իշխանության մարմինների կողմից իրականացված բաների, հա, գործողությունների, որի խորքային իմաստը եղել է կոռուպցիա, սակայն ներկայացվել է որպես հրապարակային, հանրային և պետական շահերի տեսանկյունից բխող։ Օրինակի համար ասենք ուզում եմ հիշեցնեմ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած այնպիսի մի երևույթ, որը որ վերաբերում էր ճանապարհներին արագաչափերի տեղադրմանը և այդ տեղադրման հետ կապված բացատրություններին։ Այդ ժամանակ Հայաստանի համապատասխան մարմինների ներկայացիչները հրճակեցին, որ սա երևի փրկությունն է, սրանից հետո այլևս Հայաստանի Հանրապետությունում երթևեկության կանոնները և վթարները էականորեն կպակասեն, և մենք իրականացնում ենք այսպիսի հեռահար նպատակով գործողություն, և այնքան բաց ու ազնիվ ու այնքան թափանցիկ ենք, որ այդ մրցույթը, որը հայտարարում ենք, անպայման այդ մրցույթին պետք է մասնակցի արտասահմանյան կազմակերպություն։ Չգիտեմ, որտեղ էս գտանեցի վետական կազմակերպությանը, որը եկավ այդ մրցույթին, մասնակցեց, հաղթեց ու անհետացավ։ Ինքը հաղթեց այդ մրցույթը, որից հետո կազմակերպությունը ստացավ այլ տերեր, նաև ծպտյալ բաժնետերեր, իսկ շվեդական կազմակերպությունը անհետացավ։ Ուզում եմ հիշեցնեմ նաև հետևյալ պրոցեսը, որը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, այսպես կոչված հյուսիս հարավ այդ բան գլոբալ ծրագիրը, որի ամեն մի մանի համար, հատվածի համար հայտարարում էին տենդերներ։ Ասեմ ձեզ, որ այս դալիճում նստած մենք մինչև տենդեր հայտարարել արդեն գիտենք, ով այդ տենդերը հաղթելու։ Մենք տեղյակ ենք, թե ով է հերթական տենդերը հաղթելու, ու մատրված այդ մասը։ Հիմա նստած են դալիճում պատգամավորներ, որոնց 99%-ի վերաբերյալ ես կարող եմ ձեզ վստահաբար, երևի դուք էլ ձեր պատգամավորների համար, ես վստահաբար 99%-ի համար կարող եմ երաշխիք դար, որ ես մարդիկ ապրում են աշխատավարձով, ու երբեմն աշխատավարձը չի հերիքում։ Ես այն մարդիկ են, ովքեր իրականացում են Հայաստանում իշխանությունը։ Այն մարդիկ են, ովքեր, որ ասենք, Հայաստանի համար օրենքներ են ընդունում, ու այն մարդիկ են, որոնց վերաբերյալ մեր մեդիադաշտում տարբեր տեսակի թեզեր են հնչում, տարբեր տեսակի մանիպուլյացիվ հնարավորություններ։
Ասենք օրինակ համար ազգային ժողովի նախագահի եղբոր, ասենք Կարլեն Սիմոնյանի հետ կապված իր աշխատանքային գործընթացը։ Կարլեն Սիմոնյան իմ ճանաչած, իսկ ես Կարլեն Սիմոնյան ճանաչում 15 տարուց ավել, իմ ճանաչած ամենակրթված, ամենաբարեկիրթ, ամենա Ալենից ավելի լավ, ասենք ասենք, կներեք, հա։ Հա։ Ալենից ավելի լավ ազդավորությունա, որի հետ ասենք շփման ժամանակ ստանում ես մեն բացառիկ ասենք դրական էմոցիաներ, մարդ, որը որ երևի ինչ առաջացած մարդկանցից, որը որ նաև ասենք ռումիներեն է գիտի, այսպես ասեմ, էլի։ Հա, ու այդ մարդու հետ կապած իր մասնագիտական աշխատանքի հետ կապած, երբ որ ինքը աշխատակ որոշվել էր, որ ասենք եթե իրաց կազմակերպությունը որտեղ ինքը աշխատում, ասենք ինչ-որ բանի, հա, շինարարական տենդերեր հաղթարել, դա կոռուպցիայի բան դրսևորումն է, ոչ, դա այդպես չի։ Ես ձեզ առաջարկում եմ անել հետևյալ ուսումնասիրություն, որպեսզի կարողանաք իշխանության, ասենք, նաև կարգի հրավիրեք, ասենք, եթե դուք այդ ցանկությունը ունեք, ասենք, զսպված պահեք, հանձնարարեք, որպեսզի իրականացնեն համապատասխան հետազոտություններ, թե ասենք, ես պատգամավորական կորպուսի մասնակիցներից կամ իրանց եղբայրներից կամ իրանց քույրերից, ովքեր են, ասենք, զբաղվում տնտեսական գործնայության այն ոլորտները, որը որ ակնհայտորեն առնչվում է պետական թույլատրություններին, պետական մենաշնորներին, պետական ընտրության ժամանակ, մրցակցության ժամանակ իրանց դեպի իրենց արված ընտրությանը։ Արեք այդ պրոցեսը ու ներկայացեք։ Մենք եք իմանանք, եթե այդպիսի բան կա, որովհետև ես վերջերս մի մամուլի հաղորդագրության մեջ զարմանքով իմացա, որ ասենք ես էլ ինչ-որ նոր բան եմ ուտ ավելացել, որը որ պատկանում է ինձ, սկսել եմ ինչ-որ բանով զբաղվել, հիմա ման եմ գալիս, ասենք, թե որտեղ է այդ նոր բանը, չեմ կարողանում գտնել ցավոք։ Մեր հիմնական, հա, մեր ասենք, առաջընթացի հիմնական նախապայմանը պետք է լինի համագործակցությունը։ Հայաստանի զարգացման միակ հեռանկարը դա համագործակցությունն է։ Ճիշտ հաղորդակցությունը եւ ճիշտ համագործակցությունը այդ պրոցեսի ընթացքում մենք կարող ենք հասկանալ արդեն, թե որտեղ է կտրվում այդ համագործակցությունը եւ այդ հաղորդակցությունը։ Մենք մի քանի ամիս առաջ փակ մի նիստ արեցինք, որը որ վերաբերում էր մեր գործընկերներից պատգամավորներից մեկի նկատմամբ հարուցված քրեական գործին, պաշտպանության նախարարության հետ կապված այնտեղ ընթացող ինչ-որ պրոցեսների, եւ ես այդ բանի ժամանակ Քավլիցի ես ընդհանրապես բան եմ ուզում բերեմ, ասենք, հա, օրինակ եմ ուզում բերել այն պրոցեսի, որը որ տեղեր ունեցել, եւ ես ամբյոնից ես ելույթ ունեցա ու ձեզալ ասացի, որ ինձ ամենաշատը ցնցել է հետևյալ հանգամանքը, որ երբ որ բաների գնահատականով, քնչական մարմինների գնահատականով պաշտպանության նախարարությունում ստացել են եւ մուտքագրել են հրթիռային արկեր, որոնք որ կիրառման համար օգտակար չեն եղել, այդպիսի ձևակերպ մեր մոտավորապես, հա, ինձ ամենաշատը ցնցել է հետևյալ հանգամանքը, որ ողջ պաշտպանության նախարարություն այդ բոլոր կառուցվածքային եւ պաշտոնատար անձերի առկայության պայմաններում չի գտնվել գոնե մեկ սպա, չի գտնվել գոնե մեկ սպա, որը որ գրեր համապատասխան զեկուցագիրը առայն, որ դա չի համապատասխանում մեր ծրագրերին, մեր նպատակներին ու իր այն մարտական խնդիրները կատարելուց կարողա բերի խնդիրների։ Մի սպա չի գրել զեկուցագիր նրա մասին, հա, ուզում եմ ասեմ, որ իմիջալոցը սպան պետք է գրել, որպեսզի նախարարը իմանար, նախարարը եթե կարող է չիմանար, դա էլ եմ ուզում ասել, բայց մի սպա չի գրել այն մասին, որ գիտեք ինչ, այս պրոցեսը օգտակար չի Հայաստանի համար ու այս պրոցեսի արդյունքում թույլանում է մեր պաշտպանվածությունը։ Կարծում եմ, որ ասենք այդ դրսևորումը, իսկ դա ակնհայտ կոռուպցիոն դրսևորում է, կարծում եմ, որ այդ դրսևորումը այն ժանգներ, որը նաև իմ գնահատականը, կներեք, ես դատավոր չեմ, ես որպես քաղաքական գործնական զբաղվող անձ հետևություններ եմ անում։ Դա այն հենց ժանգներ, որը որ բերում էր նրան, որ ասենք բանակի մարտունակությունը սկսում է նվազել, որովհետև այն սպաները, ովքեր որ տեսնում են դա ու դրա հետևանքով անում են հետևություն, թե ինչ իրավիճակ կարող է լինի, ինչն է կարևոր եւ ինչը կարևոր չի, չեմ կարծում, որ այդ սպաների մարտունակությունը բարձանում է։ Կարծում եմ, որ այդ չեմ ուզում անդրադառնամ, ժամանակը կգա երևի միասին հնարավորություն կունենանք նաև հետևություններ անելու, թե, բայց դա պատճառ է թեմանքային կապը, համակրկային կառույցների մեջ ներդրված է,
Այդ բորբոսը բերում է նրան, որ մենք կորցնում ենք մեր հնարավորությունները, կորցնում ենք մեր մրցակցությունը, կորցնում ենք մեր այն բոնդուսները, որ կարող ունենայինք, եւ այն պահին, երբ որ մենք կանգնում ենք այդ քննությունը անձելու առջև, պարզվում է, որ այդ կորուստները դարձել են առարկայական ու էական։ Դրա համար կարծում եմ, որ մեր քաղաքական թիմը ինչպես վերաբերվել է այդ կոռուպցիայի դեմ պայքարին, շարունակելու է վերաբերվել դրան, այդպես դիտարկելու ենք դա որպես հանրության համար մեկ, մեր համար հանրության համար մեկ քայքայչ երևույթ, եւ որևէ կերպ այդ դիրքերից մենք չենք նահանջելու։